աշինկարող ենք ճեղքել այդ հուսահատության պատնեշը։ Մենք ձեզ ենք ներկայացնում մեր նախընտրական ծրագրի սեղմագիրը, որպեսզի ավելի առարկայական պատկերացնեք, ինչ ենք առաջարկում և ինչպես։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ապրիլի 2-ին գնացեք ընտրական տեղամասեր, վերցրեք համար 1 քվեաթերթիկը, որի առաջին էջին գրված է Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, եւ մի հուսահատվեք, որովհետեւ ելք կա, ելք կա խաղացում ձեր տներին, բայց մենք եկել ենք ձեզ ասելու, որ Հայաստանը համակարգ հուսահատության պատնեշից ելք կա, եւ ապրիլի 2-ին դուք կարող եք օգտվել ելքի այդ հնարավորությունից, ընտրական տեղամաս գնալով եւ համար 1 քվեաթերթիկը վերցնելով։ Մենք ձեզ ենք տրամադրում մեր նախընտրական ծրագրի սեղմագիրը, որպեսզի ավելի առարկայական պատկերացնենք, ինչ ելք ենք առաջարկում և ինչպես։ Սիրելի հայրենակիցներ, ապրիլի 2-ին գնացեք ընտրական տեղամասեր, վերցրեք համը քվեարկեք երկդաշինքի օգտին, վերցնելով համար 1 քվեաթերթիկը, որի առաջին 3-ին գրված է Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, եւ մի հուսահատվեք, որովհետեւ ելք կա, ելքը, ովքեր որ ձեզ կիպում են, որ հեռանաք, նրանց հեռացնելն է։ Այսինքն նրանց հեռացնելն է։ Եկողը անենցանելու, որ մենք մնանք, այն եկողը չգնացողներից է, չի ուզում, որ մյուսները գնան։ Չի ուզում։ Այդ եկողներից մեկն էլ ես եմ։ Որտե՞ղ եք ձեզ եկել։ Ես եկել եմ շատ հնուց, իմ արմատները Արևմտյան Հայաստանից են։ Այդ բոլորն էլ գաղթական են, էլի գիտեք։ Չէ, իսկ ես եկել եմ։